Այս րոպեներին ազգային ժողովում Գագիկ Ծառուկյանը հանդիպում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Դուք դեմս հայրենիքի փրկության շարժման տեղյակ եք հանդիպման մասին, գիտեք ինչ օրակարգ է քննարկվելու։ Ամեն կուսակցություն ունի իր օրակարգը, իր մոտեցումները։ Հայրենիքի փրկության շարժման անունից, խորհրդի անունից արդեն իսկ հրապարակվել է հստակ հայտարարությունը, առայն որ երկխոսելու ոչինչ չկա միանձի հետ, ով օր առաջ պետք է հեռանա։ Հետևաբար այս պահի դրությամբ մենք չունենք որևէ այլ մոտեցում, այլ պահանջ, քան Նիկոլ Փաշինյանի հեռացումը։ Մնացածը երևի պարոն Ծառուկյանի ինքը կանդրադառնա այդ հարցին։ Մենք խոսում ենք այսօր կոնկրետ այս հարցի վերաբերյալ և լրագրողների այն հատվածին, որը փորձում է օրակարգից շեղել, այդ հարցեր ինձ մի տվեք։ Ներողություն, այդ հարցը ոչ, քաղաքական զարգացում այսօր էստեղ է։ Քաղաքական զարգացում այսօր պահանջն է հատուկ քննչական ծառայությունից, որ օր առաջ պատասխանատվության կանչի բոլոր հանցագործներին, իշխանություններից սկսած։ Հայտարարել ուրիշ հարց կա Փաշինյանի հետ, չունի քննարկել բան, բայց այս շարժումից Գագիկ Ծառուկյանը մնացել է եւ հանդիպում է Փաշինյանի հետ։ Ես ինքն եմ տալու։ Ամեն հայտարար։ Իմ աստծո։